մեր հիվանդների մահճակալի կողքը երկրորդ աթոռն ա հայտնվել։ Եվ եթե այն առաջին աթոռին նստած ա և շարունակում ա նստած մնալ իրեն ամենահարազատ մարդը, էս երկրորդ աթոռին նստած ա իր հարազատ պետությունը, իր հարազատ պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Եվ սա նրա արտահայտությունն ա, սիրելի ժողովուրդ, որ Հայաստանի Հանրապետությունը սիրում ա ձեզ, Հայաստանի Հանրապետությունը սիրում ա ձեզնից յուրաքանչյուրին, և մենք ուզում ենք, որ դուք զգաք այդ սերը, մենք ուզում ենք, որ մեր երեխեքը այդ սերը զգան, և մեր երեխեքը իրականում ինչի են էստեղ, ինչի են էստեղ։ Հələ մեծերին որևէ ձևով կարելի է ասել, հորդորելով, չգիտեմ, հրավիրել, երեխեքին ինչը կարա բերել էս հրապարակ, ժողովուրդ։ Երեխեքին ինչը կարող էր բերել էս հրապարակ։ Երեխեքին էս հրապարակ կարող է բերել սերը, միայն սերը, միայն ու միայն սերը։ Եվ էս երեխեքը զգում են էն սերը, որ մենք տածում ենք իրանց նկատմամբ, և էդ ա պատճառը, որ իրանք այսօր եկել են ստեղ, ճիշտ եմ ասում, երեխեք։ Զգում եք, որ մենք ձեզ սիրում ենք, զգում եք, որ ես ձեզ սիրում եմ։ Դե ձեռով ցույց տվեք, ինչքան եմ ես ձեզ սիրում, ինչքան եմ ձեռով, ինչքան եմ սիրում, ինչքան եմ սիրում։ Այդքան ճիշտ ա։ Ես աստղերի չափ եմ, ամպի չափ եմ ձեզ սիրում, բոլորիդ ամպի չափ եմ ձեզ սիրում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։